Ես դարձյուն կտրում եմ քարը լրություն պահպանել, որպեսի այլ որոշում չկայացնի դապանը։ Հաճախում։ Սկսենք, կարոլ պատմել, ինչ է տարում ենց է, լա։ Հացեցի, որ դու ապահովիչը,
կարողանում, իսկ կարողանում, որ դառնալ արտիստներ դառնալ։ Բացի դրանից, ցիոսիս չափած օպերացիա կա։ Այսպես չես կարող անկես ոչ գրակյու արևմտյան տեղական կա։ Ու դա չեմ ասում, որ փայտած։ Չարսուզ ենք է պողաղջիկ չէ, ու ես հիշասություն է միտքով, ու մետ ես ապտան իր ստատակ, բայց կանում սենցնեք իչ անհարմար այլ ստացնում, ուսեր իչ չեմ չի ստացնում, որ մի գորդում ստմալ է, պետքան շտեպի ինձ կարջի ետեք, շտեպի ինչ որ անգրից մի հանդիպես ես աշտորում, կոտ ինչ որ հանդիպես, ու ես տրում է երբ ենտապայուսը, ես ամեն չին որ սենց, ասում էվ էլ ակնթար, ու արշիկ մի հանդիպես, կոտ ես մի կիչ ավերի ուժ գորտադել, որպես իմ ասն է կարտորուկի, Եվ որ ուտ ուժը տորեցին, իչ հետ ու ներ հետ։ Հանկան ազատել է այուսակից կոտում, ազատելու հետ միաժամանը կատ կրակոտ ստացվեց։ Հանկանից անկոտքի է կազանկեց այս հետերան։ Նարեցի տավանույքում, ուծ այշուր տանաշուտովեն մարդությությանը ուսողանի շատա, հետու ապտում մորդությությանը աղավանի, տեսան որ հանաշտանցը հետին ուտի է։ Հեսի դրությալ մեն ուտի է նախանցությանը կոտա։ Հորդ ասում է դրությալ։ Հանգստանը։ Ուզում եք հանգստանալ ինքին։ Նստեք։ Եթե մի ջուր պետք է ասել։ Եթե մի ջուր պետք է ասել։ Եթե մի ջուր պետք է ասել։ Մի ջուր հինգ րոպ է։ Ուզնայի կեզ բանալ է, ասկ
Սոցիալական աշխատողները այդ չեմ արի կանխատ, անում չէ որ կապակից, չեմ էլ չեմ պատրես չէ որ կանխատ, անում չէ։ Պաշտպանները հարցերն են։ Այո, հարցերն են։ Հարցերն են։ Հավիկ, նշեցիր, որ Բրյուսել մտերիմ հարաբերությունների մեջ է սեղը, նաև Հրաչի է ձեզ մտերիմ հարաբերությունների մեջ է։ Ձեր գումարտակ ասեմ, թե վաշտ ասեմ, ասենք էտ ստորաբաժանում, ամնը մտերիմ ընդում հետ է սեղը, կարող մի քանի օրի տարարկել։ Իսկ օրինակ լյուքսը, լյուքսի ծառայությունները համատարելը մտերիմ է, ձեզ թե սովորական միջով։ Հարավային շատ մտերիմ է, ունի բանկի պրոցենտ են նրան։ Երբևէ նրա այդ վիճաբանությունում ունեցել եք շնորհակալական փոխհարաբերություններ։ Նաև նշեցիք, որ անգամ մոտ եք եղել նրա, որ հարյուր անգամ կարող էիք միացել կատակամը։ Այդ հարյուր անգամ կատակը լինում է, որ զորամասում հենց արևները նման կերպով իրար հանականը, ովքեր են անում։ Մեր ընկերական ծառայությունը լինում է բոլորն գիտեն։ Այդ զորամասում ոչ մեկը չի ուզում։ Ունեք զինվորներ կային, դա տանում է հարցին, պատասխանում են, որ նման բան բացառվում է, նման բան չի լինում։ Եվ այն ինչ կասեք այդ մասին։ Կարող է դուքով արգելում է իրար հետ։ Ու երբ մեր սպետական ասել, պարտա, որ իրանց նրա կոստը առիչում։ Ու տնդում եք, որ այն ուանը նանիր ձեզ առայուները միջել մտերիները մեջ նման հոսանցում։ Միրին ծառայումները, մոտավ իշկան կնները տեղավորությունը։ Իսկ ձեզ որով շակի հատված կար, գիրից ինչ-որ կամ խանգավող որել բան, որ դու գիտեք, որ այս տարածքն այն ծառայության վայրը դա լքելու կամ անցնելու իրավարություն չունեք, ունեմ ինչ-որ ժամկա տարածքը։ Հանտարասկից ես իրանում չունան դուստանք, բայց հանգարով ոչ մի բան չկա, որ ես կարվում չանում։ Հավակի դա հատքիցա, որտեղ ոտը պատկերասնեք, որ եկեցի ծայնքով մախնան ձեր ծառայությանայութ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 յ Չեմ ասում, կարվեց, նույն երկու կանված եմ ուղը։ Իսկ կարվեն ձեր տեղը կոնկրետ նկարագրել, թե որ մասում էի գտնվում, երբ արդեն զենքը ուղեցիր տաղավանի ուղությանց։ Արդեն ամիջապես կոր։ Մենք դատանում տեսանք նաև հետազոտեցինք փորձագետի եզրակացությունը, որտեղ լուսանկար է տված պայմանականորեն նշված ձեր դիրքը, թե որ հատվածից է կամ նաձևից գրակոց, որը դուք նույնք ես տեսել։ Այդ դիրքը, որ փորձագետ եզրակացության մեջ պատկերված է, համապատասխանում է իրական դիրքին, որտեղ որ դուք դուք ընտրել։ Դիրքը շատ նորմատիվ, իսկ համարյա պատկերը շատ քիչ է ասել։ Իսկ այդ ձեր դիրքից լյուքսը և Հրաչը Սարգսյանը երևում էին ձեզ, տեսնում էիք նրանց։ Այս Սարգսյանը ամիջապես տեսնում էիք հեկության պար Հրաչին, որ մի ճառաչին սկսկան։ Ու նրան առնոր կանում էր լյուքսի մարդում, բայց լյուքսի դեմքը ես տեսնում էիք։ Այսինքն ավելի առաջ նստած է Հրաչ Սարգսյանում, հետևում լյուքսը։ Ահա, ու ես Հրաչի մազերի հետ ուստում է լյուքսին, ինձ է հայիսիքը։ Իսկ իրանք անշարժ դիրքով էին այդ ոչ ընտրեցին նստած։
սկսած ընթացքում առաջ է շարժում մեկը։ Բայց այսինքն նայում էին որտեղ մեր ընթացքը ֆորմատը բոլորը նայում էին որտեղ փոխվում է Եվ իվերջո այդ ամբողջ խոսակցունը, որ նման հայրանքներով և կարունետելով, կամխողից պորունետելով, այդ ամբողջը իվերջո որև է լրջություն իր մեջ պարունակեց, վերացվեց լուրջ խոսակցյան իրավորանքի, դրանց դուք իրավորվեցիք թե չէ։ Այդ ամեն ինչ սկզբից մինչև վերջը եղել է կատար, ոչ մեկսեր, ոչ մեկից, ոչ իրավորվել են, ոչ իրավորվել են, որտեղ ինչ սովորական բան Այսքան տևեց այդ խոսակցությունը մինչև կրակոցը պահը։ Երևի մի 5 օր, մարդու ժամը Ուրիշին եմ Այսինքն արդեն ինչքան է մնաց ավարտին, երբ որ պետք է հանձնեիք ծառայությունը։ 5 րոպե էր։ Այսինքն այդ 5 րոպեի ընթացքում դուք որևէ քայլ չարեցիք, ընդհանրապես նշեցիք, որ հանձնելու եք գաք ու հայրենք տվեցիք։ Այո։ Հայրենքը խնդրում եմ ոչ բառացի, բայց նշեք, թե ինչ տարով է սկսում այդ հայրենքը։ Հանձնելու եք գաք և այդ հայրենքը ծտարով սկսվում։ Այո։ Նաև նշեցիք, որ զենքը պահեցիք տաղավարի ուղղությամբ, այդ ընթացքում որև մեկը տաղավարից որևէ խոսք ասեց ձեզ։ Լուս ասեց, չես ստարգարի, ոչ կրակի ու ընդհանական հարևանքը ասեց։ Հարց հետո իրը կող հարտած հրաշան հարեցան։ Ինչ չասկու դրանք, հաղավիկ չի, ու է դրիալ։ Այդ որ զենքը պահացել ինչ դիտում էր պահացել։ Ուսի սարպածում ուղղատեր պետիր էր։ Այնդեղ զինծառայով կա, որ նշում էր, որ իր պատկերացման նշան եք բռնել։ Իրականում նշան բռնել եք դու։ Ոչ, նշան չեմ բռնել։ Չգիտեմ ինչ ունի դեպքում ծիրանը։ Իսկ այդ ուսագոտու հատվածին հենած դիրքը իրան նման է նշան բռնելու դիրքին։ Նմանություն կա, ուղղակի նշան բռնելու համար պետք է գլուխը մի քիչ կախել ու դրանց դուք կոնկրետ նշան բռնել։ Ծառայության ընթացքում քաղաքային պատրաստականությունը ոչինչ թե ինչ անցել եք։ Գնացել եք քաղաքային։ Ահա քաղաքային գնացել եք։ Ո՞նց է քաղաքը։ Ինչ գնահատականներ է իրական գնահատականը։ Բավարար կա։ Այսինքն, կարող ենք հաստատել, որ լավ չէ քրակել։ Այո։ Իսկ այդ հայրենքը, որ ասում էիք, որ զենքը պահած դիրքում լույսը մի քանի անգամ հայրենք տվեց չքրակողի, նաև նրանց առաջարկեցիք, որ մոտ 5 րոպե այդ խոսակցության ընթացքում պարբերաբար հայրենքներ է տալիս։ Այդ մինչև զենքը պահելը տրված հայրենքները իրենց բնույթով պարբերվում էին զենքը պահելուց հետո հնչեց հայրենքներից։ Այսինքն այնպիսի հայրենք չէ, որից կարող էիք ավելի բորբոքվել, վրդովել և կոպիտ ասած ներելին տեղ չլիներ և այնպիսի հայրենքը, որ միանշանակ պետրա կրակոց արձակ։ Ձեզանից բացի ձեր ծնողների, կամայր մերձավոր հարազատների նկատմամբ հայրենքը չէ այդ ընթացքը։ Ամիջականորեն ուղղված է ձեզ հայրենքը։ Եվ այն հայրենքներից է, որոնք մինչև է հնչում է։ Այդ զենքը ուսագոտու հատված բարձրացնելուց առաջ, փորձեցիք, որնակ պատի մոտ եք դուք կանգնած նշում եք, ավելի հարմար դիր, գրավել, կամ ինձ այդ սահմանված գծից առաջ անցնել ավելի մոտ տարածություն գնալ, որպեսզի կարողանաք ասենք ենթադրյալ նման բաներ էլ ասենք, որ փորձեք հարմար դրել դիշավորվել կրակոց արձակ ու մանը։ Ոնց կապված էր ավել են այդպես կրակոցս ավելի ուղղակի ու նրանց էր ավելի որպես կարծիք։ Որով է խոչընդոտուն էիք դուք առաջ գնալու և ասենք ավելի մոտ տարածություն զենքը տաղավարի ուղղության պահելու համար։ Այսինքն որ ցանկանայիք մոտենալ 25-30 մետր չճատել, կարող եք հանգիստ մոտենալ։
Mi-a cangaro hanzaman care te liniște, vor duce cât îți duci cei care Տարածքում որտեղ որ դու ծառայեցին եք իրականացնում, այդ պատերի վրա փշալարեր կան թե ոչ? Հա, փշալարեր կան. Որ հատվածում է փշալարերը կնկարագրեք? Հենց անմիջապես ծառայի ողնոցում է զարդողը, այսինքն այդ դեպքը լայն են դեպի իրանց, ինչ ես դեպի ոչում, փշալարեր հա, այսինք Պարիստանում, Մերջանոց, Դրանց հետ ինչ հայերում, ինչ-որ բան երերում ա։ Կարազորդ նայում ա։ Որմը զինգորներից, տկաններից Մոնկրետաստան չեմ կարող հիշել, որ եթե չեմ սխալում ենց Ջանալազյան նիշան, ինչ սեսմունքում նշել է, որ այդ նշան իր պատմելով, նշան դրնելու դիրքը զենքը բարձրացնելուց առաջ դու հետ եք նաև դեպի փշալարը։ Հիմա բան եղել է, թե ոչ, եթե եղել է, ինչ անել է նաև։ Այն է, որի հետ, որ տեսնում եմ է, որ սպարական անդանդանից մարջիշկարդ է կա, որտեղ ես գիտեմ մերդիկը, որ զենքը երբ անգամ իսկալում ատել չի, չի կարելի պահել մարդուրը։ Ու եթե նկարծ ինչ-որ սպարական անդանդանից, որ եթե նկատել որ ես այդ պանել է, Այսինքն դուք նախապես նայել եք, տեսնենք, եթե սպար չկա, նոր զենքը բարձրացնել որևէ պահել տաղավարի ուղղությամբ։ Եթե լիներ, չէիք պահել։ Եթե լիներ, պահել չէիք պահել։ Խնդրում նշեք, թե ձեր հանդերցանքը այդ զինվորական, այդ օրը ինչ հանդերցանք եղել ձեր հաքին և նաև զենքից բացի ինչ զին պարանդանդրեն ձեր մոտ եղել ձեր հագուստի վրա կամ ձեր ձեռքը մուսին։ Ամենօրյա զինվորական համակերպ ստանձնել և տապատով, ներկայացնելով, նկարելով Բացի զենքի, զենքի վրա հավաստված է վշտի ստամակը, սենտամակը։ Իսկ իր պայցյան է զարտողում հավաստված էր, ու ենթակարուսակը բացի, որ ինչ շտրվում ամակազինները, աչպացում բացի։ Որ մասին ամրացում այդ ենթակարուսակը? Գրոտի սխապման տեղից, մի ապաշատ դեպի պայց։ Դա ձեր մոտ է միայն ամրացված, թե բոլոր զինվորների մոտ է նմա դա։ Դա ներքորոշվոր կամ հատարուրի էր կամ ասենց ոստում ես, կամ ինչ նիմալ է, ծանկացած պայի կարվոր պետք կա, դրամեր անգամ հիշելները և հանդեսնանի զավերը կա։ Այն սամանած կարտուր են պատարսերը գտնումը հաշպորում։ Այդ իտ նկարագրեցիք այդ զենքի դիրքը իջացնելուց, Ես նշեցիք, որ ինչ-որ խոչընդոտի հանդիպեց, ենթադրում եք, որ դա ենթակայուսակն է։ Ես խնդրում եմ այդ հանգամանք, այդ դրվագը։ Հնարավորինս մանրամասը ներկայացրեք, ինչպես նաև հնարավորության դեպքում, եթե կարող եք նարկել, ձեռքի շարժումներով նկարագրեք, թե մոտավորապես ինչ կատարվեց այդ պահին, երբ որ կրակոցը արձակվեց։ Երբ որ միջացրեցի, այդ դիտով անհրաժեշտ է որևէ շարժում կատարելը, որ կարողանանք դեպքի մի քիչ ինձ կազենք, իսկ այդ գալու ժամանակ օդը հանդիպի պատկերացնում ենթակայուսակը։ Ու մենք ենք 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 ենք
Մենք ուզում էինք հետ անենք այդ խոչընդոտից ազատել։ Ձերքերով որ մասերից էինք բռնացնենք և կոնկրետ որ հատվածում մենք ուժը տալիս։ Որդիքով որ բռնացնել ուզում կանգնել Իմացը պավիր ներքերի ապրացքից։ Ուղ էի ժուլեղքով տենց ապտերով ուշ տարենցի մենքին ու կարժան անսկաստան է։ Ու ես ամեն ինչ նորդուս եմ տարգի, հենց երկար տեղարգիով, բայց իրոք ետ ամեն ինչ որդի ակնդարդը Իվերջո դուք էլ ձգանը դիտավորյալ սխմեցիք, թե պատահականության արդյունք էր։ Ձգանը ես դիտավորյալ չեմ սխմեցիք, այդ նոր մեխանիկ նոր ծույստավեցի է լոն ծայալ, դետո ազատվեց միաժամանակ այդ հասարկի չմիտանվոր միաժամիկ կարախոցտար։ Նախկինում ծուսում տվել եք դուք նախաքննական մարմին։ Այո, դեպքիս մի քանի ժամ։ Ունենք այդ ծուսմունքում հայտնելեք, որ դիտավորյալ չեք սխմել ձգանը կամ ինքնապարտությունը։ Զենքը խոչընդոտը արել է փորձել եք անցնել։ Ես դրվագի մասին փորձել եմ։ Ես ուսումնասիրել եմ, որ Այսինքն ու շատ էր տվեց, թե ինչպես է շարքած է ինչ նկարվում է։ Նկատեցի երևի չի հավատեն կամ ուշանություն չի դարձնել, չի գիտեմ, ինչ թե շարունակություն կամ շարեցի։ Ու չեմ իմացել, որ նա կարված ինչ որ ասել եմ։ Այսինքն հարցականության ժամանակ դուք այս դրվագը ցանկացել եք ասել եւ որոշակի առումով ասել եք, սակայն դա ուշադրության չի արժանացել։ Բայց ես այսինքն ուզում եմ ճիշտ ասել, բայց ես ոչ թե ինչ հարցեր տվել։ Ձեր հարցականությունը տեսակով, հա՞։ Հա։ Այդ մի փոքր այդ հարցականությունից պատմեք, էլի, ո՞նց սկսեց հարցականությունը, ձեզ առաջարկվեց, որ դուք օրինակի համար այսենց ինչ-որ պատմում եք, պատմեք, որից հետո հարցեր տալու, ես կզբանեի, ես հարցեր ասել, ձեր եթե դուք պատասխանեք։ Չէ, Հետո տենք է ամեն ինչը, վերջում որից է, ինչ-որ տենք ավտանալին։ Իսկ ոնց էր հարցը գրվում էր, ձեզ տարվում էր պատասխանում էր, պատասխանում նշվում էր, թե ոնց էր հարցերը մի քանի հատ էր, դրա վրա տալուս էր, իսկ պատասխանում էր, նոր վերջում Նշում եք, որ նախաքննական ցուցումի ժամանակ նշել եք, որ դիտավորյալ չեք սխմել, փորձել եք նկարագրել, ուղղակի այլ փոստակցում և այլ հարցեր են հնչել։ Լավ, դրանից հետո մասնակցել եք քննչական ծառայության, որի տեսակցություն մենք դարձանում տեսանք ծերի ներկայությամբ։ Այդ ժամանակ դուք հայտնեցիք, որ վերջո Ձգանը դիտավորյալ չէր կամ այդ ենթակայուսակի մասին որևէ տվյալ հայտնեցիք, թե ո՞ր։ Ասացի, որ ձգանը դիտավորյալ չէր կամ այդ ենթակայուսակի մասին չեմ ասել, ես էլ տեսա, որ ես չեմ ասել, ես ահավոր վատ էի, ես չգիտեի, որ կարող եմ փոփոխել դա չնասնակցել։ Ես դիպարտմենտում եմ դերակատարել բանը չնասնակցել, բայց ու այդքան վատ ես որ բանեղավոր համոզականտեսի, բայց դրանից հետո ուզում էի առայ-առայ ամեն ինչը ուղղաճացեն դրան ապատիվ, որտեղ ահավոր վատ էի ստանում, բանը ապսան է տահանել ընհայի, թե պեսար նաշտի իչտը պեսարի ու ուղղաճան է իչտանել, հետո ամբեր հայքը տավելազարուտ ասմա դեղույն բանը առաջ, ես միշտ էր իմացել եմ, որ չի կարելի մի քանի դիսկավորված չի պահես մարդու վրա ու
Միանգամ դրա հետևանքով թեկուզ կազմակերպ հանգությանը տեսել եմ ինչ արդյունք եղավ։ Շնորհակալ չեմ ուզենալով, բայց արդյունքը տեսնել եմ ինչ արդյունք եղավ, որը ստաբել է ասնալի արդ։ Ես վարշում անգամից ավելի պատը ոգեկանությանը ինչ է մեջ ընկալ, ուզում են շուտ ենք հանգոր դեմ վերջաստան է տանումիչում գնալ դեղ։ Այսկեն այդ պայն կարևորություն չէ՞ չէ՞ լայք անգլանանցին։ Չէ՞ կարևորություն։ Իսկ քնչական փորձառության ժամանակ ենթապայուսակ կա ձեր աջ գոտկապերին, թե ոչ։ Այսկեն ապահովված էր նույն պայմանները, որոնք իրականում գտնվել էիք, եւ փորձառություն կատարելու ժամանակ նույն պայմանները ապահովված էր, ինչ որ իրականում պետք է տեղի ունեցա։ Այդ դուք նշեցիք, որ չեք իմացել, որ կարող եք ցուցում չտայի, չեք իմացել, որ կարող եք քնչական փորձառության չմասնակցել, եւ անգամ պատիվ եղել, որ փորձել եք ընդամենը շուտ ավարտել։ Իսկ ինչ էիք մտածում, ասենք, ձեր համար ինչ հոգեվիճակ էր այդ պայն, որ ինչ ասում էին պետք անել, թե ինչ էր էլ իր վերջը, ինչ էիք մասնակցում էր քնչական փորձառության։ Ես գիտեմ, որ թե ինչ է, որ ինքը մարդա, որ ինքը շարժվում է, այսինքն ինչ ասում էր ճիշտ է։ Որ ասում էր, որ մասնակցես, փորձառություն ենք անում, ես ինձ ասում էր, որ ձևով ենք անում, ես ինձ պետք է արվի։ Այդ կրակոցը արձակվելու պահին, դու Լյուքսի և Հրաչյա Սարգսյանի դեմքերը տեսել եք, նրանց գլուխն ինչ դիրքում էին։ Ունենք, մենք դատանում հետազոտեցինք փորձագետի եզրակացությունը համալիր, որի համաձայն Հրաչյա Սարգսյանի դեմքը պետք է ուղացներ դեպի ձեզ, իսկ Լյուք Ստեփանյանի դեմքը, գլուխը, լրիվ հակառակողությամբ, այսինքն մոտ 380 աշխատանք թեկուզում, պետք է հետ լինել դեպի պատը նայել։ Իրականում նման բան եղել է, նրա դեմքը դեպի պատն էր թեկված, թե չէ։ Դեմքը դեպի ինձ էր ուղված։ Ու ինձ թվում է, այդ շատ տրամաբանական է, ինքը մեր փոսում է, ես իր հետ փոսում եմ։ Մենք իրավիճ երկփոստում ենք, ու ոնց կարելի քննարկի պատի, որ ինձ փոսած ենք, մի քիչ տրամաբանական է, ինքը նայում է, ինձ էլ կարելի։ Ա, որ նշում եք ձեր հետ խոսում էր, որ նշում եք, որ ամեն ինչը համակար եղել, կապակար եղել։ Լյուք Ստեփանյանը այդ ընթացքում հայհոյանքներ է տալիս, օրինակ դեմքը լուրջ էր, լրջություն էր հաղորդել դրան, թե ինչ կա։ Շատ լավ, ժպիտը դեմքին դարձավ։ Կարո՞ղ եք ենթադրել, որ նա իրող ձեզ նման հայհոյանք էր տալիս, որպեսզի դուք պարտադրված կրակեք, ստիպված կրակեք, նման ցանկություն լիներ։ Այսինքն ինքը նույնպես հասկանում էր, որ հանակ է տանում, և կատակի ընթացքում Բեռլինը չէ կրակել, դրամատ հանգիստ նման հայհոյանքներ էր տալիս։ Հա, ոնցն որ պահել էր ինչ իրավությամբ, որ ասես, որ չի կրակի հայհոյանքները, այդ ամեն ինչն էր ժպիտը դեմքին ծիծաղելով, այսինքն հասկանում էր, որ ամեն ինչը կատակ։ Իսկ երբ որ զենքը պահել էիք տաղավարում գտնվող անձանց ուղղությամբ, մյուսները դա լուրջ ընկալեցին, փորձեցին հեռանալ այդ տաղավարից, որ հանկարծ, որովհետև նման հայհոյանքները հնչել գուցե դուք կրակի, նման հոգեվիճակ կա էր ընդ նման։ Իսկ դա ասելուց հետո փորձեց ինքը հեռանալ տաղավարից։ Չէ, բոլորը ուստի իրաստեղելու, ուղղաց սրված։ Այո, դուք ասում եք պատրվոտ կանգնած էիք, զենքի փողը ուղղել էիք տաղավար։ Կարո՞ղ եք զենքի փողը նկարագրել, ձեր կանգնած դիրքով անմիջապես ուղիղ է, թե մի քիչ ձախ, թե մի քիչ աջ, ո՞նց է, էլի, որպեսզի ուղղությունը լիներ դեպի Լյուքսը կամ Հրաչյա Իսկ նշեցիք, որ կրակոցից հետո անակնկալի եք եկել և վազելով մոտեցել եք տաղավարին և փորձել այդ ամենը։ Այդ ընթացքում փորձեցիք ի վերջո, օրինակի համար փախուստը դիմել դեպքի վայրի, կամ կարող եք արդյոք փախուստը դիմել, թե ոչ։ Եթե ցանկություն
Կարո՞ղ նշել, թե ով ձեր ենթապայուսակ և Սրինտանակի պատյանը Համեզ Գոտկապեղից են դրեց գողթին։ Կոնքրտ համումանդյոնը չեն կարետան, բայց կարոնասում ու սպայր։ Ուզինվորներից չէ, ու սպայր։ Նոր չեն կարետ, կոնքրտիշը։ Իվերջո ձեզ մեղադրում են այն բանում, որ դուք շատերի կյանքան վտանգավոր եղանակով սպանություն եք կատարել, այսինքն դուք Ստեփանյանին այդ հայրենիքների վրեժ լուծելու կամ ինչ-որ այլ դրդապատճառ ելնելով, դիտավորով կյանքի զրկելու նպատակով կրակ արձակել նրա վրա, որի արդյունքում նաև ծանր մարմնական վնասվածք է պատճառվել հրաչի սանկցիաներ։ Դուք այս մեղադրանքում ձեզ մեղավոր ճանաչում եք։ Որևէ պատճառ, նպատակ, շարժարիք գոնե չնչին ունեցել եք արդյոք դիտավորյալ կրակել։ Ոչ, ես շնորհակալ եմ, ես ընդհանրապես պատճառ ցանկություն չեմ ունեցել որևէ մեկին վնասել։ Այդ հայրենիքից հետո, երբ որ ինձ ասել են, որ չկրակեք հայրենիքը, եթե դուք թեկուզ ասենք ընդհանրապես կրակող չարցակի, կարող էր ձեր համար որևէ բացասական հետևանք լինել, թեկուզ տհաճ խոսացին ու այլն։ Ինչու չէր կարող, արդը հայրենիք էր տալիս ասել։ Մենք ընկերներ ենք եղել, բայց չէր ընկերներ շրջապատում ու չէր կարող, բոլորը հասկանում են, որ կատարի, դրանից ինչ որ խոսակցություն չէր կարող։ Իսկ եթե ձեզ օրինակ անծանոթ ձեր այդ վատ հարաբերությունների մեջ գտնվող անձը ձեզ հայրենիք տա, դուք դա լուրջ կընդունեք, թե ասենք նորից պատասխան։ Այսինքն այս դեպքում լուսի հայրենիքները, որին դուք ունեցել ձեր նշելով հայրենիքով պատասխանել, որևէ կերպ ուզ ձեզ դրդապատճառ չի ամսացել, որ դեսի դիտավորյալ կրակոչ արձակ։ Որևէ ոչ մի դրդապատճառ։ Դուք նաև նշեցիք, որ հասկանում եք, որ ձեր գործողությունների հետևանքով այդ ամեն ինչը առաջացել։ Բայց նաև նշում եք, որ չեք ցանկացած սպանել, դիտավորյալ չեք կրակել, այդ որ գործողությունների մասին եք նշում, որ դրանց հետևանքով էլ առաջացել այդ մահը և վնասվածքը։ Դրանից մեկին, որ տեղի կաղումները չի կարելի կարտել մեկ վարելի կաղումները։ Մեկին, որ բայց կանքուր այդ արդեն իսկ սխալ է։ Ես ընդհանում եմ, որ դա սխալ է մարել։ Ես կրակուս է վրա պատահարտան ես, հասկացեք է որ ծայրը։ Հավի չէ ապահովիչ իչացեցիք, առանց ապահովիչ իչացնելու կարի կիրավրա վախասնեիք, չէ լինիտ է։ Ուտարնում իստավոր եմ ուզրանով իստ արդեն վախասնելու։ Իսկ եք վախասնելու սոնց նուրջ ծանկանում եք վախասնել, թե ինչ է դա, էլ եք։ Կատար, ուղակի կատար, կատարի շավորություն։ Իսկ դուք նշեցիք, որ հողի կտոր եք չորացած շպրտել, սակայն բկաները դատարանում հայտնում են, որ քար։ Իրականում դա հողի կտոր է, այդ թե քար է։ Ես քար ոգի չի կարելի, որովհետև այդ ամբողջ տարածքը միշտ մարկելուն է վա։ Մարկացած հերտով եղերտապարությունը մարկելունը, մարկելում ամբողջ ունել է տարածք։ Ոտեմ ունենք կարելի չորացած հողի կտոր, որի ունասել գազանի կտոր։ Իսկ դուք հարցակնության ժամանակ որևէ անգամ նշել եք, որ քար եք շպրտել այլ ոչ թողել։ Այս բանը հարցը չնմատի դեպքում։